գյուղացու վիճակը ինչ է։ Սահման պահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշադրության կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարող ապրել։ Բարով ես եկել, սիրում հարգում եմ։ Աստված քեզ պահապանը լինի։ Ես էլ ծառուկյան։ Ինչ հարցով պետք է լինի, ես էլ կօգնեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Դպրոցում գազ կա։ Չէ, չկա, չէ, դպրոցում էլ չկա դաժե։ Հա, կա է, բայց մեջը չկա, մեջը չկա։ Իրականում չկա, ոչ մի գազ չկա։ Մենք հիմա գտնում ենք Արարատի մարզի Սիս գյուղում։ Այստեղ հավաքված են Սիս գյուղի բնակիչներ եւ հիմա կլսենք ձեզ ինչն է խնդիրը։ Մեր խնդրանքը, խնդիրը նա է, որ այս 3 տարի է, 4 տարի է արդեն ամբողջ փողոցները գազաֆիկացված են, խողովակները արվել են, բայց գազ չկա։ Մեր խնդիրը գազն է, մենք այս գյուղում բնակիչներ ենք։ Այս տարիքով մարդը իր տունը տաքացնում է փայտով։ Փայտը չկա, Աթարով։ Հիմա ես նմանատիպ բառեր չեմ ուզում օգտագործել, բայց մարդիկ ամեն մեկը իր ճարով ինչ որ ղամիշով, բանով տուն են տաքացնում։ Մեր խնդիրը որ գազն է։ Փաստացի, ահա։ Գազի այդ հաց տրուբաները, որը որ գալիս է մտնում է գյուղ, կա, բայց գյուղի մեջ այդ բաները չկա, որ ասենք այդ ամեն տունը գազ ունենա։ Փողոցներն էլ է քաշած, Իսկ դա փողոցներն էլ է երբ են քաշած, անցկացրել, մի հատ չի տված երբ են անցկացրել այս խողովակները, որ մենք տեսնում ենք։ Այս 3-4 տարի արդեն խողովակները ամբողջ փողոցներով բանով քաշված է, ընդամենը մի հատ Միացումներ միացում տան, Այո։ Դա է, Այդտեղ լուրջ ֆինանսական խնդիր մենք չունենք։ Այսինքն արված է լուրջը ոնց ասում։ Ամեն Լուրջ ինչ արված է։ ֆինանսական խնդիրը արված է, բայց մեր խնդիրը այն է, որ ամեն բնակիչ ունենա իր գազամատակարարումը եւ ունենա գազ։ Իսկ ինչ են պատճառաբանում, ինչն է խնդիրը։ Պատճառաբանում են, որ ինչ-որ բան սխալ է արած, բան եւ այլն, չեմ անում։ Ու քանի տարի է արդեն պատճառաբան։ 3-4 տարի 3 տարի է արդեն պատճառաբանում։ նույն պատճառաբանությամբ Այո, սայլը տեղից չի շարժվում։ Ոչ մի դեպ։ Դուք հին բնակիչ եք, ուրախացաք, որ խողովակները քաշեցին։ Անգամ լսի Վայրկյան կներեք։ Գազ հարկավոր բախշի։ Ես հասակին հաց ենք առնում, հացը չի Բավական է։ Ես ցամից պանիցի վառում ենք հաց։ Ինչ ասեմ։ Չես վառում, սարքում ա։ Չի մրցես, հիվանդանաս, հիվանդանաս։ Խողովակները որ քաշում են, մտածում եք շուտով գազամատակարարում կլինի, բայց արդեն 3 տարի է սպասում եք, չէ՞։ Այո, այո։ Լսում Սա էլ եք։ դպրոցն է, գազը քաշած է խողովակը, բայց ջեռուցում չկա երեխեքը։ Ձմռան ինչպես են ջեռուցում։ Ձմռանը տնից փայտ են տանում եւ այլն, հոսանքով բանով, չգիտեմ, փայտով բանում։ Այս դարում էլ 21-րդ դարում ով է տեսել փայտով, ասենք, ջեռուցում անեն կամ եւ այլն պլիտայով, չգիտեմ, երեխեքը հիվանդանում են, մրսում են։ Այսպես Ես մի բան էլ եթե թույլ Այո, տաք իհարկե։ ավելացնեմ մի փոքր բան։ Ես այս գյուղում նոր եմ հայտնվել, այսպես ասած, նոր եմ եկել, նոր եմ այստեղ սկսել ապրել։ Ու այսքանից հետո ես եկել եմ, որ գազամատակարարում կա, այս ամեն ինչ կոմունիկացիաները կա, բայց փաստացի ոչինչ չկա։ Գազամատակարարումը այս գյուղի համար առաջի խնդիր, որովհետև այս գյուղացիք ապրում են գազով։ Ճիշտ է, այո։ Իրանք եթե ջեռուցում չունենան, ոչինչ չի լինի։ Արևային կայանները դրած է, բոլորը ունեն։ Ես չեմ մերժում դա, բայց գազամատակարարումը առաջնահերթ է, քան թե արևային։ Դուք ինչ կասեք, առանց գազի ո՞նց եք տունը տաքացնում, ինչպես եք տաքացնում։ Փայտ եք վառում։ Ամեն ինչ էլ վառում ենք, հին կոշիկներս են վառում, փայտ են վառում։ Չեն հավատում։ Չէ, կատակը մի կողմ, բայց դե արդեն 21-րդ դարն է, ամոթ է էլի։ Գազաֆիկացված է, հասել են գյուղը, բայց մի ասում է տված չի։ Պատճառը ինչն է, մենք էլ չգիտենք։ Ամբողջ գյուղը սպասում է այդ գազին, անհամբեր, մենք չգիտեմ, մեր կոչով դիմում ենք բոլորին, ով կարող է, ասենք, այս գազի հարցը, չգիտեմ, օգտակար լինի, մեզ խնդրում ենք բոլոր, մեր ամբողջ համայնքով խնդրում ենք մեր բոլոր պատկան մարմիններին այս գազի հարցը հնարավորինս շուտ, չգիտեմ, ընթացք տան, մեր որ Ես մի բան Արդեն նկարել ա, всё։ Քո նկարը չի ջնջվի։ Արձանանք են դնելու։ Մարդիկ գարի դարեն, մարդիկ ցլի դարեն։ Անկալ վարչապետն ասել, որ մենք ուզում ենք այդ գազը հարցը լուծի։ Մենք կընտրենք, եղավ, եղել է ինքը։ Արա, չէ, քեզ են սպասում, պետք է ասել ինտերվյու տաս։ Այո։ Էլ արի, արա։ Իսկ համայնքապետարան Մասիս խոշորացած համայնքի մեջ է մտնում գյուղը։ Այո։ Ինչ են ասում, դեղից ինչ են ասում։ Դե բան չեն ասել, Արա, դե ճիշտ ասած, բայց բանը համայնքն է, խոշորացած համայնքն է, այս իր մեր համայնքի միջոցներով այս օղակները արվել, համայնքում աշխատանքներ արվում է, համայնքում խաղահրապարակներ, բաններ եւ այլն, եւ այլն, ամեն ինչ արվել է։ Ընդամենը այս գազի խնդիրն է մնացել, որ սենց է, մենք էլ մեր խնդրանքով դիմում ենք կառավարությանը, մեր գյուղին բոլորն էլ կառավարության անդամները ծանոթ են, Արարատի մարզի Սիս գյուղն է, խնդրում ենք հետևողական լինել մեր այս համայնքի գազի խնդիրը, Այո։ տեսնել ինչ ձև է հնարավոր, չգիտեմ, մի խոսքով մեր խնդրանքը կառավարությանը այս գազի մասով տենակ ինչ կստացվի, էս է մեր խնդիրը, ամբողջ մեր խնդրանքը։